ճանապարհների ցանկի մեջ նշված չեն պաշտպանական եւ անվտանգային բնույթի այն հսկայական կատարված աշխատանքները, որը վերաբերում են միջդիրքային ճանապարհներին, որոնք իրենց որակով չեն զիջում նաեւ միջպետական, հա, պետական մեր մայրուղիներին։ Դրանք հարյուրավոր կիլոմետրեր են, պարոն Ղազարյան, ուզում եմ, որ դուք տեղյակ լինեք, որ այն ինչ որ ուղղված է երկրի անվտանգությանը, այնտեղ էլ կան կառուցված ճանապարհներ, որոնք ապագայում էլ կծառայեն անվտանգ երթևեկության համար, բայց այսօր նրանք ունեն բացառապես անվտանգության կարիքների նպաստող կառույցներ են, իսկ որ դրանք կառուցվում են, նաև մեր երկրի պաշտպանությունն, անվտանգությունը ավելի ամրապնդելու համար, դա էլ է փաստ։ Այնպես որ մեր իշխանության օրոք նաև անտեսանելի բաներ էլ է արվում, որը մեր երկրի սահմանների պաշտպանության առումով բավականին շատ կարևոր գործընթացներ են։ Շնորհակալություն։